Հայկանյո Հայաստանում եմ ես գործով եւ ուրիշ գործերով, որտեղ այսօր սենք քրեական շուգայի շուգան բացիրա քրեական իրավունքի ու լիքը խախտումներու, անընդհատ խախտումներու Հայաստանում, այո, անընդհատ ու միջազգային արձականքով, քանի որ միջազգային սենք գարույցները նա հիմա ստացվում հասկանում են ես լսեցի երեք օր առաջ Ինտերպոլից արդար որոշումը կայացվեցավ որոշ նախին անսավորության համար ես Ինտերպոլի բաները պիտի շատնան այսինքն հա նկատի ունեք նախին դատախազ Գևոր Կոստանյանի գործով այո այո որտեղ շատ հետաքրքիր է այսպիսի հայտարարություն են դնում ամեն նման բաները սովորաբար ուշ թե շուտ բացահայտվում է ինչի վրա է հույս դնում որ այսպիսի մեր իշխանությունները ինչի վրա է հույս դնում որ այսպիսի հայտարարություն են անում եւ Ինտերպոլը կարծում եմ այն կառույցը չէ որ կարելի է հա խաղանել կառույցի հետ դա բացահայտվել է եւ մեկ անգամ եւս հայտարարվել է հայաստանի իշխանության իրավական համակարգը ինչ որ դեսել եմ ինչեւ հիմա երկու տարի է հերադես ռազմավարություն չի գա ոչ մեկ ոլորտի մեջ եւ իհարկե իրավապանական կամ քրեական հարցերու մեջ այսինքն արորիայի հարցը մենք ասում են այսօր թիմենք Ինտերպոլ վաղ կտեսնենք հենա այսօր վաղ կտեսնենք միշտ սենց եղել նույնիսկ մեր դատավարություններու ընթացքին հա հիմա կարող ծեր հարցումին ես վերջին անգամ